Օրեր առաջ Ռոբերտ Քոչարյանը բարձրաձայնեց Ռուսաստանի հետ Միութենական պետության մեջ մտնելու մասին։ Այս հանգամանքը պետք է ահազանգ դառնա հայության եւ Հայաստանի քաղաքացիների համար։ Facebook-յան իր էջում գրել է Ազգային ժողովրդավարական ԲԵՎԵՌ-ի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը։ Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը ձգտում են ավարտել եւ լեգիտիմացնել Հայաստանի Հանրապետության ոչնչացման գործընթացը, որը մեկնարկել է 1920-ից 21 թվականների ռուս-թուրքական ագրեսիայով։ Հայաստանի ոչնչացման ռուս-թուրքական այսօրվա ծրագիրը նախատեսում է Հայաստանը զրկել անկախությունից, ազգային պետական իրավունքներից ու ապագայից եւ որպես ազդեցության տարածք վերաբաժանել Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Ըստ այդմ նախատեսվում է Հայաստան պետությունը ոչնչացնել եւ յուրացնել հետեւյալ ռազմավարությամբ։ Առաջին՝ անկախությունն ու կառավարումը հանձնել Ռուսաստանին, երկրորդ՝ իրավունքներն ու ապագան Թուրքիային եւ Ադրբեջանին, երրորդ՝ տարածքը եւ ռեսուրսները տնօրինել փոխադարձ համաձայնությամբ։ Այս հրեշավոր ծրագրի ապահովման համար Հայաստանում գործում է նեոբոլշևիկների երկու թև։ Ծրագրի առաջին մասը Ռուսաստանին մեր անկախության եւ կառավարման հանձնում է։ Հիմնականում սպասարկում է Ռոբերտ Քոչարյանական թևը, իրեն մասամբ առանձին դիրքավորող Սերժ Սարգսյանական ճյուղի հետ միասին, իսկ երկրորդ եւ երրորդ մասերը իրավունքների ու ապագայի եւ տարածքի ու ռեսուրսների հանձնումը սպասարկում է Տեր-Պետրոսյանական արմատով Նիկոլ Փաշինյանական թևը։ Այս համախումբ նեոբոլշևիկյան կուսակցության տարբեր թևերի ու ճյուղերի հակադրությունը մակերեսային է։ Կառավարվում է Մոսկվայից, մասամբ արդեն նաև Թուրքիայից եւ ծառայեցվում է վերնկարագրված հրեշավոր ծրագրին։ Քանի որ արևմուտքը առայժմ թեկուզ դանդաղ, բայց հետևողականորեն հաստատվում է մեր տարածաշրջանում ռուս-թուրք-ադրբեջանական ծրագրի երկրորդ եւ երրորդ մասերի իրականացումը, հնարավոր կլինի միայն այն դեպքում, եթե իրականացվի առաջին մասը՝ Հայաստանը հրաժարվի դե յուրե անկախությունից ու իր կառավարումը հանձնի Ռուսաստանին։ Հակառակ պարագայում արևմուտքը, օգտագործելով Հայաստանի դե յուրե անկախության լծակը, կմիջամտի ու կխափանի։ Ուստի բոլոր նրանք, որ կփորձեն խոսել Միութենական պետության օգտին, պետք է համարվեն թշնամիներ եւ ըստ այդմ վերաբերմունքի արժանանան։ Պատմությունը, այո, կարող է կրկնվել, եթե թողնենք, որ արտաքին ու ներքին թշնամին անարգել գործեն մեր երկրում, բայց այս անգամ մեր ժողովրդի կամքով եւ ուժով շրջելու ենք պատմության անիվը։ Առաջին հերթին պատժվելու է ներքին թշնամին։ Սա է պետություն ու ապագա ունենալու առաջին քայլը, եւ այդ քայլը մենք անելու ենք մեր ժողովրդի հետ միասին։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։